Երևանի աշխատանքները, ավականու աշխատանքները։ Եվ այսքանից հետո իմ գյումրեցիներ, դուք պետք է արդեն ձեր մեջ տարազանեք, թե որտեղ է հագնվում այն միտքը, թե ինչից է բխում ճգնաժամը։ Ճգնաժամը արհեստական է, շինովի է, չկա այդպիսի բան, եւ փաստը քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը եւս մեկ անգամ տավալեց ավականու նիստը, որտեղ քննարկման է դարձնելու շատ ու շատ հարցեր, որոնցից հատկացնելու են գումարներ հողակներին, հատկացվելու էր եւ մրցույթներ հայտարարվելու մանկապարտեզի երեխաներին սեպտեմբերյան պարկերի տրամադրումը, ես հիշեցումս ձեզ անվանորյա միջոցառումների եւ Երևան զարդարանքը լուծելի, այդպես քաղաքացիական պայմանագիրը չներկայացավ, ռավալի տվեց, որոշ մարդիկ բարձրաձայնում են երեխաների տոնը, երեխաների համար, հանուն երեխաների գործող ուժը պետք է ներկա գտնվի ավականու նիստին, իր պարտականությունն է, ոչ մի գրություն, ոչ մի հաղորդակցություն չենք ստացել խմբակցությունից, թե ինչն է պատճառը, որ մի ամբողջ խմբակցություն այսօրվա նիստին ներկա չի գտնվում։ Սուբվենցիոն ծրագրերն էին քննարկելու, որոնց մասին բարձրաձայնում է երկրի վարչապետը, 48 փողոցներն էին քննարկելու, որոնք ընդգրկվելու էր եւ ուղղվելու էր կառավարություն։ Ներկայացնում էր նաեւ աղետից ուժված հրդեհի հետևանքով մեր քաղաքացիների գումար հատկացնելու եւ այլն տարբեր տիպի, ասեմ ձեզ, աճուրդի էր տրվելու նոր աճուրդային կարգով հողերը, էլեկտրոնային աճուրդի էր տրվելու ավականու որոշումով, եթե չեմ սխալվում 7-ից 8 ամիս է կառավարության որոշումով կանգնել է ֆոնդային մասը քաղաքապետարանի շատ ցածր մակարդակի վիճակում է գտնվում, որովհետև կենտրոնական իշխանությունը գրություն ուղարկեց, խոչընդոտեց այդ գործընթացին, նոր գործընթացով սկսում ենք աշխատանքները, որ կարողանանք ֆոնդային մասը ապահովենք, բայց ակնհայտ տեսնում ենք սիրելի քաղաքացիական պայմանագրի խմբակցության ավականու անդամները մի անձնյակ ներկա չեն լինում։ Այս ամբողջը իմ գյումրեցիներ, ես հանձնում եմ ձեր տատին։ Այն ինչ որ խոսվում է, խոսույթը, որ օգտագործում են քաղաքապետարանում, Գյումրու քաղաքապետարանում կա ճգնաժամ, դա ուղղորդված է միանշանակ եւ ճշմարտությանը չի համապատասխանում։ Հետո մի բան ասեմ, գյումրեցիներ, սա կոնկրետ ձեզ է վերաբերում։ Դուք քաղաքացիներ եք, քաղաքաբնակ ժողովուրդ եք եւ թույլ չտաք, ես չեմ թերագնահատում, որ ձեր քաղաքին գյուղ կծնեն։ Սա ձեր պատվի հարցն է։ Դուք թույլ չտաք։